The third Grand Prix goes to the Armenian Church of San Giragos in Diyarbakir, Turkey. Դիարբեքիրի հայկական Սուրբ Կիրակոս եկեղեցին արժանացել է Եվրամիության մշակութային ժառանգության մեծ մրցանակին։ Ժյուրի անդամների այդ որոշման հիմնական դրդապատճառ է հանդիսացել Կիսավեր եկեղեցու վերականգնման գործում հայ համայնքի, տեղի բնակության և քաղաքական իշխանությունների համագործակցությունը, որը ըստ ժյուրի կարող է համարվել ամերաշխության օրինակ։ 40,000 եվրո գումարային մրցանակը հանձնվել է եկեղեցու վերաշինման աշխատանքների համակարգող Դիարբեքիրի Դիջլե համալսարանի պրոֆեսոր Ֆաթմա Մերալ Հալիֆեօղլուին։ To be here tonight. Ինձ համար մեծ պատիվ է այստեղ գտնվելը։ Շնորհակալություն եմ հայտնում Եվրահանձնաժողովին եւ ժյուրի անդամներին Grand Prix մրցանակին օժանանալու համար։ Մրցանակաբաշխությանը ներկայացված են եղել բազմաթիվ մշակութային նախագծեր։ Ուսումնասիրությանը մասնակցել են տարբեր երկրների ժամանած ժառանգության 600 մասնագետներ եւ բազմաթիվ կամավորներ։ Այս եկեղեցու մասին պետք է իմանան ամբողջ աշխարհում։ Ավելի ուշ ասել է Սուրբ Կիրակոս եկեղեցու հիմնադրամի ղեկավար Էրգյուն Այեքը։ Հիշեցնենք, որ այս եկեղեցին կառուցվել է 1376 թվականին հանդիսանալով մերձավոր արևելքում քրիստոնեական խոշորագույն կառույցը, 2011 թվականին ամբողջովին վերակառուցվել եւ վերաբացվել Դիարբեքիրի քուրդ քաղաքապետ Օսման Բայդեմիրի աջակցությամբ։ Եվ ի տարբերություն Աղթամարի Սուրբ Խաչ եկեղեցու, այստեղ խաչի տեղադրման եւ պատարագներ անցկացնելու հարցում որևէ խնդիր չէր առաջացել։ Իդեպ մրցանակաբաշխության 1 այլ անվանակարգում առաջադրվել է նաեւ Կիպրոսի մայրաքաղաքի Նիկոսիայի հայկական եկեղեցու թեկնածությունը։ Սոնա Խաչատրյան, Երկիրն այսօր։